Սովորում ենք մալայերեն, դասի թեման է, խոհանոցում պահպանում։ Bekas makanan. Սննդի տարա, Kotak makan tengah hari. լանչի տուփ, Beg simpan makanan. սննդի պահպանման տոպրակ, Beg beku. սառցարանի տոպրակ, Pembalut plastik. պլաստիկ փաթեթ, Keranjang aluminium. ալյումինե փայլատի թեղ, Pantry. մառան, Kabinet dapur. խոհանոցի պահարան, Laci dapur. խոհանոցի դարակ, Rak dapur. խոհանոցի դարակաշար, Rak rempah. համեմունքների դարակ, Clip bag. տոպրակի սեղմակ, Sabun pinggan. ամանների հեղուկ, Deterjen mesin basuh pinggan. աման լվացող մեքենայի միջոց, Mesin basuh pinggan. աման լվացող մեքենա, Spen pinggan. ամանների սպունգ, Berus pinggan. ամանների խոզանակ, Berus gosok. մաքրող խոզանակ, Ped penyental. քերող սպունգ, Rak pinggan. ամանների չորանոց, Sinki dapur. խոհանոցի լվացարան, Penapis sinki. լվացարանի քամիչ, Tuala kertas. թղթե սրբիչ, Kain pembersih. մաքրող կտոր, Tisu pembersih. մաքրող անձեռոցիկներ, Semburan pembersih. մաքրող սփրեյ, Botol semburan. սփրեյ շիշ, Sarung tangan getah. ռետինե ձեռնոցներ, Tong sampah. աղբաման, Beg sampah. աղբի տոպրակ, Tong kita semula. վերամշակման աղբաման, Tong kompos. կոմպոստի տարա, Penyapu. ավել, Penyuduk sampah.
աղբատիակ, Kain lantai. հատակի շոր, Clip big. Pantry. Tong sampah. Ցանկանում եք հավերժ հիշել այս բառերը։ Անցեք flashcardsluna.com կայք եւ մարզեք այս եւ հազարավոր այլ հավաքածուներ բոլորովին անվճար։ Հղումը նկարագրության մեջ է,